Տարածաշրջանը երում է եւ ռազմավարական գործընկերների հանդիպումը այս պահին ավելի քան բնական ու սպասված էր։ Հայաստանի եւ Ռուսաստանի նախագահների նախորեի հանդիպանն անդրադառնալով ընդգծում է Կարեն Բեկարյանը։ Եվրոպական ինտեգրացիա հասարակական կազմակերպության նախագահը նշում է, որ Սիրիայում իրավիճակն արդեն դուրս է եկել մեկ պետության վերաբերող շրջանակից, եւ հաշվի առնելով Հայաստանի ու Սիրիայի միջև կապերը, բնական է, որ երկու նախագահները ցանկություն են ունեցել քննարկելու Սիրիայում իրավիճակի հնարավոր զարգացումները։ Բանախոսը հիշեցնում է, Հայաստանը և Ռուսաստանը հապկ շրջանակներում հարավային ուղղության պատասխանատուներն են։ Առավել քան բնական էր, որ ռազմավարական գործընկերները պիտի այդ հարցի շուրջ, որպես առավել հրատապ հարց, զարգացող ուղղակի ժամերի ընթացքում ունենային կարիք հանդիպման և խորհրդակցությունների։ Փորձել այս ամենը չտեսնել, փորձել այս ամենը դնել մի կողմ և օրակարգ բերել որպես, ասենք այսպես, գլխավոր կամ միակ հարց Եվրասիական միության գործընթացները, կարծում եմ ավելի քան անկորեկտ է նման իրավիճակում։ Եվրասիական միության գազմավորման հեռանկարների հարցը նույնպես բնականորեն կարող էր լինել նախագահների մոսկովյան հանդիպման օրակարգում, սակայն հարցը դիտել որպես գլխավոր, քաղաքական ու վերլուծական տեսակետից կորեկտ չէ, ընդգծում է բանախոսը։ Իդեպ հարցը գլխավոր լինել չէր կարող նաև այն պատճառով, որ Եվրասիականը դեռ գաղափար է, գաղափար, որը դեռ չի հանձնվել թղթին և չի դարձել ծրագիր։ Բնականաբար նման քննարկումներ կարող են լինել, որտեվ երկու երկրների ղեկավարներ, երբ որ հանդիպում են միմյանց, առավել ևս Պուտինի երեկվա խոսքում նշվեց նաև ուղղակիորեն ողջ լայն սպեկտրը երկկողմ հարաբերությունների, բնականաբար այս հարցը կարող է լինել։ Ռուսաստանում նախագահական ընտրություններից հետո Կրեմլից առայժմ չէին ստացվել այն ազդակները, որոնք կհստակեցնեին, թե Պուտինի վերադարձը նախագահական ինչպիսի դրսևորում կունենա Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացում։ Պաշտոնական Մոսկվան Կարեն Բեկարյանի խոսքով առայժմ հանդես չի եկել Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ որևէ նախաձեռնությամբ, և այդ տեսակետից Սարգսյան-Մեդվեդև հանդիպումն առավել հետաքրքրական էր։ Սա առաջին հանդիպումն էր երկու երկրների նախագահների Ռուսաստանում Պուտինի վերընտրվելուց հետո։ Եվ բնականաբար շատ-շատերը միջազգային փորձագիտական ընկերակցությունից սկսած մինչև մեր հայաստանյան, ինչու ոչ ադրբեջանյան, մեր Ղարաբաղյան և այլը, բոլորը քննարկում էին այն հարցը, կլինի արդյոք Ռուսաստանը նույն կարգի ակտիվ իր սեփական նախաձեռնությունում, ինչպիսին կար վերջին տարիների ընթացքում։ Բնականաբար այս հարցը պիտի լիներ քննարկման առարկա նաև։ Եվ այս հարցի շուրջ կամ այս հարցի կտրվածքով պիտի ուղղակի ժամացույցները ստուգվեին միասին։ Այսպիսով Հայաստանի և Ռուսաստանի նախագահների հանդիպման գլխավոր թեմաները վերլուծաբանի գնահատմամբ Սիրիայում տիրող իրավիճակներ, Ղարաբաղյան հակամարտությունը և տարածաշրջանային անվտանգությունը։ Մնացյալը հարակից հարցեր էին, որը ռազմավարական գործընկեր պետությունների օրակարգում խիստ բնական գործընթաց է։ Հրացին Սաֆարյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։